սարերի մեջ թաքնված մի գյուղ եւ IT ոլորտ, IT կյանք։ Հեշտ էր մտցնել գյուղ IT ոլորտը։ Չափազանց դժվար էր ու չափազանց դժվար է։ Սովորել եմ պոլիտեխնիկում, հետո ուսումը ավարտելուց հետո վերադարձել եմ, որոշել որ պետք է IT կենտրոն ստեղծեմ։ 20 թվականից արդեն զբաղվում եմ այդ գործունեությամբ, 21 թվականին հիմնել ենք IT օք ընկերությունը, որտեղ զբաղվում ենք տարածաշրջանի ոչ մենակ գյուղի, այլ կողքի գյուղերի, նույնիսկ Նոյեմբերյանի երեխաներին ու մեծահասակներին անվճար, կարևոր անվճար վեբ ծրագրավորում սովորացնել։ Ո՞րն է նպատակը, որ Նպատակը տարածաշրջանում IT-ն զարգացնելն է։ Մենք Երևանից բավական հեռու ենք գտնվում ու սահմանին մոտիկ։ Դրա համար խիստ կարևոր է, որ երիտասարդությունը տեղում ստանա մասնագիտություն ու կարողանա իր մասնագիտությամբ աշխատի, ու նաև լուծում ենք ինչ-որ չափով երիտասարդների տեղում մնալու խնդիր։ Այսինքն իրենք մնում են գյուղում, չեն արտագաղթում եւ գյուղից նստած օնլայն տարբերակով, առցանց տարբերակով աշխատում են տարբեր կազմակերպություններում։ Այսպիսով գումար են աշխատում, գումարը ծախսում են գյուղում, որն էլ նպաստում է գյուղի զարգացմանը։ Այո, ու ոչ միայն գյուղի, տարածաշրջանի զարգացմանը։ Հրաշալի գործ եք անում։ Այո։